Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչպե՞ս եք այս տարի նշելու Ամանորը։ Ավելնորդ ծախսեր չենք անում, քանի որ հələ երկիրը մեղմ է, գնում է դեպի առաջ, որ չխանգարեն, ամեն մեկը իրա ձախ կողմը տանում է։ Մեկը մեկին չխանգարի, Հայաստանը լավ կլինի։ Իսկ մոտավոր ինչքան գումար եք նախատեսել Նոր տարվա համար, եթե գաղտնիք չէ։ Ինչքան թոռնիկներիս հետ մոտավորապես 300։ Իսկ թանկացումներ նկատում եք խանութներում։ Թանկացումները թանկ-թանկ են, եթե չէ։ Գրում են զեղչ, բայց էլի թանկ է։ Պիտի իջնի։ Իսկ անցյալ տարի էր ավելի թանկ։ Թոշակ, հեսա ասում եմ, թոշակառուները եթե լավ ապրեն, ուրեմն նորմալ է երկիրը։ Եթե չէ, դեպի գնում ենք դեպի նախնադար։